Շավարժ Սողոմոնյանը Facebook-յան իր էջում գրել է. Հայեր ջան, Նիկոլը հողերը չի հանձնել, Ադրբեջանին են անցել նրա կողմից գրաված տարածքները։ Այդ համաձայնագրով փրկվել են հազարավոր զինվորների կյանքեր ու ոչ միայն։ Ցանկանում եմ արադառնալ որոշ քաղաքական ուժերի եւ շրջանակների կողմից լոզունգ դարձած ու անհարկի օգտագործվող հողեր հանձնել եւ տապալված արտաքին քաղաքականություն արտահայտություններին։ Ինչ է նշանակում ասել հողերը հանձնել են։ Հայեր ջան, ոչ ոք հողերը չի հանձնել։ Ավելի ճիշտ Նիկոլը հողերը չի հանձնել։ Ադրբեջանին են անցել նրա կողմից գրաված տարածքները։ Իսկ ինչ վերաբերվում է Քարվաճարի ու Բերձորի շրջաններին, ապա դրանք շատ վաղուց արդեն հանձնվել էին տարբեր ժամանակներում, մեր երկրի տարբեր ղեկավարներ արդեն իսկ տվել էին համաձայնություն, որ տվյալ շրջանները պիտի անցնեն Ադրբեջանին։ Այսինքն տվյալ շրջանների, ինչպես նաև մնացած 5 շրջանների ճակատագիրը արդեն վաղուց վճռված էր։ Հնարավոր չէր այն էլ պատերազմում պարտվելուց հետո շրջանցել այդ պայմանավորվածությունները։ Ստացվում է, որ այդ համաձայնագրով իրականում ոչ թե հողեր են հանձնվել, այլ տվյալ համաձայնագիրը հնարավորություն է տվել հողերը պահպանելու, խոսքս այն տարածքների մասին է, որոնք այսօր գտնվում են Լեռնային Ղարաբաղի կազմում։ Դրան գումարած այդ համաձայնագրի արդյունքում փրկվել են տասնյակ հազարավոր զինվորների կյանքեր։ Դա ես ասում եմ ոչ թե հիմք ընդունելով իշխանությունների ասացը, այլ հենց զինվորականների, առաջնակցում կռվող մեր զինվորների, բազում զինվորականների և սպաների, ովքեր իրենց անմիջական մասնակցությունն են ունեցել տվյալ պատերազմում։ Ինչ վերաբերվում է արտաքին քաղաքականությանը, վերջին շրջանում շատ են շահարկում, թե իբր մեր ռազմավարական դաշնակից Ռուսաստանի դաշնության հետ հարաբերությունները չեն եղել անհրաժեշտ մակարդակի, և դա որակում են որպես արտաքին քաղաքականության տապալում։ Միջդեռ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի վերջին շրջանում արված հայտարարությունները եւ պարզաբանումները վկայում են ճիշտ հակառակի մասին։ Պուտինը անգամ շնորհակալություն հայտնեց եւ գովեստի խոսքեր հնչեցրեց Փաշինյանի հասցեին, նշելով, որ նա խիսախություն ցուցաբերեց ստորագրելով համատեղ քննարկումների եւ պայմանավորվածությունների արդյունքում ձեռք բերված համաձայնագիրը։ Հիմա հարց դրանից ավել ինչ կարող էր անել Նիկոլը Վորչարեց։ Այն, որ մեր երկրում կան բազում խնդիրներ, պրոբլեմներ, բացթողումներ, դա ոչ ոք չի հերքում։ Բայց ես այսօր չեմ տեսնում մեկին, ով խոսի տվյալ խնդիրների մասին և առաջարկի խելամիտ երգեր։ Դեռ ավելին, ես այսօր տեսնում եմ բազմաթիվ մարդկանց, ովքեր իրենց մեղքի անհերքելի բաժին ունեն այդ խնդիրների, պրոբլեմների, բացթողումների մեջ, կրում են անմիջական պատասխանատվություն դրանց համար։ Այնինչ ես այսօր տեսնում եմ, դա հասարակության հետ պատերազմյան տրամադրությունների, զգացմունքների հետ մանիպուլացիայի դիմելով աթոռակռիվի փորձ է, ուրիշ ոչինչ։ Շատ հաճախ օգտագործելով նաև վերը նշածս արտահայտությունները, որը ես որակում եմ անհարկի մանիպուլացիա ու հանուն սեփական շահի եւ աթոռի հետ պատրիազմյան տրամադրությունների օգտագործման փորձ։ Իսկ թե ինչ կլինի մեր երկրի ու ժողովրդի հետ, կարծես թե դա այդ ուժերին շատ քիչ է հուզում։ Դա նրանց համար երկրորդական հարց է։ Նրանք այլ նպատակներ ունեն։ Вы знаете, во всех договоренностях, прежде всего в договоренности от 9 ноября, записано согласие сторон на то, что будет обеспечиваться связь между Арменией и Нагорным Карабахом через Лачинский коридор, который будет находиться под контролем российских миротворцев. Связь Армении с Карабахом никто никогда не отрицал. На протяжении всех десятилетий переговоров никогда не стоял вопрос о том, чтобы отрезать Армению и Карабах друг от друга. И именно поэтому Лачинский коридор, как концепция, никем не отвергался. И он по-прежнему является предметом согласия сторон, включая согласие наших азербайджанских соседей. Точно так же, как теперь 9 ноября, в дополнение к Лачинскому коридору, который будет иметь новый маршрут, будет проложена и связь надежная, постоянная между западными районами основной территории Азербайджана и Нахичеванской автономной республикой. Это закрепленная главами государств договоренность. Если мы согласны с тем, а все с этим согласны, что должна быть связь между армянами Карабаха и армянами Армении, то я не вижу причин, по которым нужно препятствовать контактам, осуществляемым на этом уровне. Армянские официальные лица
вовлечены в оказание гуманитарного содействия Нагорному Карабаху, что не вызывает никаких негативных эмоций в Баку. И было бы странно, если бы это было иначе. То, что эти армянские официальные лица делают достаточно такие политизированные заявления в Карабахе, наверное, это вызывает напряженность. И я считаю, что лучше было бы этого избежать. Мы уже были свидетелями до того, как началась 44-дневная война. Мы были свидетелями, как эмоциональные заявления, произнесенные из Карабаха, либо по поводу Карабаха, новая война, новые территории. Мы были свидетелями, как это все создавало. Знаете, как слово становится материальной силой. В данном случае слова с разных сторон стали очень негативной материальной силой. Поэтому мы такое большое внимание сейчас уделяем установлению контактов между руководством Азербайджана и Армении, созданию атмосферы доверия. И в этом был еще один из важных смыслов той встречи, которая состоялась в Москве, той беседы, которая состоялась с участием президента Путина и лидеров Азербайджана и Армении. Я очень надеюсь, что эмоции будут сейчас отведены на второй план. И, кстати, ровно поэтому сейчас не самое лучшее время выдвигать в качестве приоритетной тему статуса Нагорного Карабаха. Она остается на будущее, и я вам гарантирую стопроцентно, что зона ответственности российских миротворцев, а именно так пока этот статус определен в практическом плане, это форма, которая будет обеспечивать интересы и азербайджанской стороны, и армянской стороны. А к статусу предстоит вернуться, и, как я уже сказал, есть и сопредседатели Минской группы ОБСЕ, но самое главное, чтобы по статусу были впоследствии конкретные, спокойные правовые дискуссии между Арменией и Азербайджаном на основе того добрососедства, которое нам всем нужно восстановить в Риге. Насчет экзотического предложения о том, чтобы включить Нагорный Карабах в состав Российской Федерации, вы знаете, как я понимаю, независимость Нагорного Карабаха никем не признана, в том числе и Республикой Армения. У нас таких мыслей даже близко нет.